152 տարի առաջ, այսինքն 1872 թվականի հունվարի 21-ին, կյանքի 21-րդ տարին նոր-նոր թևակոխած, բայց արդեն թոքախտից հյուծված Պետրոս Դուրյանը մահացավ Կոստանդնուպոլսում Սկյուտարի իրենց փայտաշեն տանը։ Նա իր ապրած կյանքի ընթացքում ու իր թողած 39 բանաստեղծություններով կարողացավ իր արժանի տեղը գտնել հայ գրականության մեջ ու գրավել իր ժողովրդի սիրտն ու միտքը։ Պատվավոր երկաթագործ Աբրահամի ընտանիքում 1851 թվականի մայիսի 20-ին ծնված Դուրյանը իր ապրած կարճ կյանքի ընթացքում հասցրեց լիուլի զգալ աղքատության, թշվառության, դառնության համն ու բույրը։ Իր կյանքի համառոտ նկարագիրը շատ ամբողջական ու ավարտուն ներկայացրել է հենց ինքը, բանաստեղծը։ Երբ մանուկ էի, խաղալիք չունենալով մորս գուլպա հյուսած ատեն կծիկովը կխաղայի, երբ խելահաս եղա, բազմոցին տեղ տախտակամածին վրա փռած 5 օրգիմը վրա կնստեի, երբ պատանի եղա, շատ անգամ արցունքս մորմես ծածկելով կուտեի ցամաքացը։ 1857 թվականին 6 տարեկան հասակում Դուրյանը ընդունվում է Սկյուտարի ճեմարան։ Այս ճեմարանը հայ առաջին աշխարհիկ ճեմարանն էր, որտեղ կրթական գործը դրված էր միանգամայն նոր ու առաջադիմական հիմքերի վրա։ Հոգաբարձուների ու հովանավորների օգնությամբ այստեղ անվճար սովորելու հնարավորություն ունեին նաև չքավոր ընտանիքի երեխաները։ Դուրյանը նրանցից մեկն էր, այն ժամանակվա բնորոշմամբ ծրիավարժ աշակերտը։ Ինչպես մայրն էր փաղաքշաբար նրան կոչում պետիկը կամ պետեկը, ճեմարանում սովորելու առաջին տարիներին առաջադիմությամբ աչքի չի ընկել։ Սակայն առաջադիմությամբ աչքի չընկնելը չէր կարող երկար շարունակվել, երբ ուսուցիչդ Հակոբ Պարոնյանն է։ Հայ մեծանուն երգիծաբանը անչափ սիրել է Դուրյանին և անշուշտ խոր ազդեցություն թողել նրա վրա։ Ճեմարանական տարիներին արդեն Դուրյանը հեղինակել է մի շարք տաղեր, թատերախաղեր, կատարել թարգմանություններ։ Իդեպ Պետրոս Դուրյանի իսկական ազգանունը եղել է Զմպայան, և նա հենց ճեմարանական տարիներին թարգմանել է Զմպան և ազգանունը դարձրել Դուրյան։ Ազգանվան ծագման մասին գրում է ինքը Դուրյանը. Ենիչեր մը օրմը մտավ Դեդեիս խանութը և մինչ նա Զմպայով երկաթ ծակելով զբաղած է եղեր, կհարցներ, թե ինչ կսեին այն գործիքին, որով երկաթ կծակվի։ Դեդես Սարգիսը կպատասխանե. «Զմպա, Զմպա, Զմպա» բառերը կրկնելով խանութեն կմեկնի Ենիչերին, և այդ բառը իբրև մականուն կմնա Դեդեիս վրա։ Զմպայան են գրվում Սարգսի բոլոր զավակները, մինչև որ Պետրոսը ճեմարանական բառարանում գտնում է զմպաբառի հայերեն համարժեք տարբերակը «դուր» և տոհմական ազգանունը փոխում է Դուրյանի։ 1867 թվականին 16 տարեկանում Սկյուտարի ճեմարանն ավարտելուց հետո դժվարության կարիքի ու սովի դեմ պայքարելու համար ինչով ասես, որ չի զբաղվել այս հեյք տղան։ Նա եղել է Սեղանավոր Մարտիկ աղայի գրագիրը, ապա Գաբրիել Քահանա Խանջյանի նորաբաց վարժարանում անվճար հայերեն է դասավանդել, Պողոս Դելփյանի հետ Սելամիեում հիմնել է ընթերցասիրած ընկերությունը, այնուհետև եղել է դեղագործի աշակերտ, խմբագրատան քարտուղար, տնային ուսուցիչ, դերասան։ Իդեպ դերասան լինելու հետ կապված ասեմ, որ Դուրյանի կարճատև կյանքում թատրոնն ավելի մեծ տեղ է ունեցել, քան պոեզիան։ Նա հեղինակել է բազմաթիվ թատերգություններ։ Սկյուտարի ճեմարանում սովորելու տարիներին հասցրել էր կարդալ Շեքսպիրի, Շիլերի, Լամարտինի, Գյոթեի, Հյուգոյի, Դյումայի ստեղծագործությունները, որոնցից ազդվելով իր պիեսներում օգտագործել է նրանց կիրառած թեմաներն ու գրական կառուցվածքները։ 1869 թվականին երիտասարդ Դուրյանն իր «Վարդ և Շուշան» թատերախաղը առաջարկել է բեմադրել Հակոբ Վարդովյանին իր թատրոն Օսմանիեում։ Բեմադրության ունեցած մեծ հաջողությունից հետո Դուրյանը սկսել է համագործակցել Վարդովյանի հետ և իր թատերախաղերը գրել է բացառապես այս թատրոնի համար։ Նա նաև եռանդագին զբաղվել է Վարդովյանի հրապարակային պաշտպանությամբ։ Վարդովյանն էլ երախտագիտորեն բեմադրել է Դուրյանի թատերախաղերը։ Վարդովյանը թուրքական թատրոնի հիմնադիրն է, իսկ թե ինչու էր Դուրյանը լծվել նրա հրապարակային պաշտպանությանը, դա միանգամայն այլ թեմա է, որը եթե ձեզ կհետաքրքրի, կարող եմ պատմել հաջորդ պատմություններում։
1869 թվականի հոկտեմբերի 2-ին օրագիր ծիլ նավարայրվո թերթում հրապարակվել է ձոն առ հայրիկն Խրիմյան ազգասեր նորընտիր պատրիարք Պոլսո բանաստեղծությունը, որը Դուրյանի առաջին տպագիր գործն է։ Այս ձոնը հետաքրքրել է ընթերցողների և գրավել շատերի ուշադրությունը։ Հենց այս բանաստեղծությունից հետո է, որ Թիկբեը Դուրյանին առաջարկել դառնալ իրենց տնային ուսուցիչը։ Սակայն ժամանակի ընթացքում ժլատ այս արարածը այնքան է կրճատել աշխատավարձը, որ Դուրյանը թողել է խիստ անհրաժեշտ այս աշխատանքն ու հեռացել։ Այս արդիվ նա ընկերոջը գրել է. «Հիմիկվան գործատերերը կով կուզեն գործածելու և աշխատեցնելու, ոչ թե մարդ»։ Կարիքից դրթված Դուրյանը Վարդովյանի թատերախմբում սկսել է զբաղվել նաև դերասանությամբ։ Ունեցել է մի քանի դերեր, սակայն ինչպես ժամանակակիցներն են բնորոշում, դերասանության համար պետք եղած բոլոր ձիրքերը չուներ, բայց խնամքով կսորվեր իր դերը և եռանդով կխաղար։ Իմ կարծիքով դերասանի նրա այնքան էլ չհաջողված գործունեությանը համարժեք էր նաև թատերագրի նրա կարիերան։ Թեև ասում են, որ արևմտահայ թատերգության հիմնադիր համարվող Մկրտիչ Պեշիկ-Թաշլյանը մի անգամ Դուրյանի թատերգություններից մեկը դիտելիս բացականչել է. «Սա տղան պիտի գերազանցեզիս»։ Սակայն ես հակված եմ գրականագետ Ավետիս Ահարոնյանի բնորոշմանը։ Ահարոնյանը գրում է. «Երբ մարդ Շեքսպիրի հոգեբանությունը, Շիլերի քնարերգությունը, Հյուգոյի թռիչքը չունի, կատարելապես ծաղրելի բան մկարտադրե այդ արվեստին կապկորեն հետևելով»։ Եվ Դուրյանի թատերգություններն այդպես են. նյութը տղայական կերպով ընտրված և ավելի տղայական կերպով հյուսված, առանց բարքերու ժամանակի և նկարագիրներու մանրակրկիտ ուսումնասիրության, հաճախ պատմությունը խոսակցության վերածված, բացականչություններով, հնչում բառերով ծանրաբեռնված, հազիվ տեղ-տեղ իրապես պերճախոս հատված մը պորոտախոսությանց մեջ կորսված կամ զգացմամբ բաբախուն խոսակցություն մը սնա մեջ գոռում-գոչումների տակ թաղված։ «Մեղք, որ տղան թատերգություն կգրե, Անիկա բանաստեղծ ծնված է»,  ամփոփում է իր միտքը Ահարոնյանը։ Դուրյանն ինքն էլ բարձր կարծիք չի ունեցել իր թատերգությունների մասին։ Նա գրել է. «Արդարև թատերգությունը դժվարին արհեստ մը լալը ամեն ոք կխոստովանի, ես ալ արդեն խիստ բարձր գտած եմ զայն իմ փանակի նվաստի, կարողության և մանավանդ հասակինքով»։ Գիտակցելով սա, այնուամենայնիվ Դուրյանը ավելի շատ զբաղվել է թատրոնով, քանի որ այդ կերպ կարողացել է քիչ թե շատ գումար աշխատել, իր տեղը գտնել այս արևի տակ, ապրել, օգնել ծնողներին, սիրել, արտահայտվել բանաստեղծորեն։ Սակայն ցավոք նրա մաքարումները, բանաստեղծական ու դրամատուրգիական որոնումները կարճ են տևել։ 1871-ին Պետրոս Դուրյանի մարմնում հայտնվում է մահաբեր թոքախտը։ Այս հիվանդության ավարտն այնքան ակնհայտ էր ու այնպես դրոշմված բանաստեղծի դեմքին, որ այս մասին իր հուշերում դերասանուհի Ազնիվ Հրաչյան գրել է. «Ներս մտավ պատանի մը, երկար հասակով ու երկար վզով, ուներ երկար քիթ, գունատ էր, մոխրագույն ու շատ մաշված զգեստ էր հագած, թևքին տակ կար տետրակմը. Երբ երևցավ, դերասանուհիները սկսան ծիծաղ, ասելով. «Քա Թերեզա, քուկինը տեկավ»։ Իսկ Թերեզան պատասխանեց. «Այնքան գունատ է, որ ինձ պետք չէ, շուտով կմեռնի»։ Ես լսեցի այդ խոսքերը, բայց չէի կարծեր, թե պատանին հալ լսած էր։ Երբ իր մահեն հետո կարդացի անոր բանաստեղծությունները, անատեն իմացա, թե անալ լսած էր Թերեզա Չուխաճյանի խոսքերը, քանի որ գրել էր. «Շատերը զիս մերժեցին, քնարմ ունի սոսկ, ըսին, մին դողդոջ է, գույն չունի, մյուսնա լսավ, կմեռնի»։ Պետրոս Դուրյանը մահացավ 1872 թվականի հունվարի 21-ին։ Մահվան նախորդող երազի մասին Դուրյանին նվիրված իր մենագրության մեջ Արշակ Չոպանյանը գրել է. 1872 թվականի հունվարի 21-ին 5-7-ի է ուրբաթ լուսանալու գիշերը Պետրոս Դուրյան կմեռնի, արտասովոր զմայլելի մահով մը, միշտ իբր մարմնացած խորհրդանշան մը, իբր գերազանց իսկությամբ արարած մը, իբր կենդանի քերթված մը. Այդ աղետալի գիշերեն 3 օր առաջ երազմը կտեսնե 3 հոգևորականներ կերևան իրեն, որոնք զինքը հարսանիքի կհրավիրեն, ու մահվան անկողնին մեջ հիվանդը տխու ժպիտով մը կմեկնե այդ հարսանիքը,
որ վերը պիտի կատարվի։ Տարօրինակ զուգադիպությամբ իր հուղարկավորությանը երեք քահանաներ ներկա կգտնվին։ Դուրյանը մահացավ չբոլորած 21 տարին։ Այս հեք տղան չհասցրեց ապրել, սիրել, տպագրված տեսնել իր բանաստեղծությունները։ Նույնիսկ լուսանկարվել չհասցրեց։ Դիակի կողքին հավաքվածները, տեսնելով, որ լուսանկար չունի, հրավիրում են նկարիչ Աբրահամ Սարգայանին նկարելու մահացած Դուրյանին։ Ժամանակակիցներից Մելքոն Քյուրջյանը վկայում է. Եվ սակայն պատկերահանը, տեսնելով, որ մեռելի դեմքը բոլորովին եղծված է, գիծերը քայքայված, ճղակտոր եղած հյուծախտին բսկտող ճանկերուն տակ, կդիտե երկար ու հառաչելով կսե, թե չկրնար ատ եղծված դեմքով անկեղծ Դուրյան մնորաստեղծել։ Նրա միակ այս նկարը, որ բոլորիս հայտնի է դեռևս դպրոցական դասագրքերից, ստեղծվել է մահից 20 տարի անց, մոր ու քրոջ դեմքերի նմանության և բանաստեղծին ճանաչողների հիշողությունների հիման վրա։ Դուրյանին թաղում են մեծ շուքով, այնպես, ինչպես մեզ մոտ ընդունված է։ Կենթանության հորոք քաղցի ու հիվանդության ճիրաններում մի կերպ գոյատևող բանաստեղծին թաղում են շատ հանդիսավոր պայմաններում։ Գրող բանաստեղծ Մուշեղ Իշխանի վկայությամբ երիտասարդությունը ցանկանում է Դուրյանի թաղումը նվագախմբի ինտերակցիայով կատարել, ինչը տվյալ ժամանակ մեր եկեղեցին արգելում էր։ Սակայն երիտասարդները չեն հանձնվում և այդ խնդրանքով դիմում են Պոլսո այն ժամանակվա հայոց պատրիարք Խրիմյան հայրիկին, որ թույլ տա արգելված տարբերակով թաղումն իրականացնեն։ Խրիմյանը, գիտակցելով ու գնահատելով Պետրոս Դուրյանի արժեքը, բայց միևնույն ժամանակ չցանկանալով բացահայտ խախտել ընդունված կարգը, պատասխանում է. «Հրաման չեմ տար, բայց կներեմ»։ Դուրյանին թաղում են Պոլսի Սկյուտար թաղամասի հայկական գերեզմանատանը։ Թվում է, թե այդպես պիտի ավարտվեր այս հանճարեղ երիտասարդի դժբախտությունների ու անհաջողությունների շղթան, բայց ոչ։ Թաղումից 85 տարի անց 1957 թվականին թուրքական իշխանությունները որոշում են, որ գերեզմանատան տարածքով պիտի նոր ճանապարհ անցնի և բնակիչներին հորդորում են տեղափոխել իրենց հարազատների շիրիմները։ Բնականաբար անմասն չի մնում Դուրյանի գերեզմանը։ Պոլսո հայոց պատրիարքարանը զբաղվում է բանաստեղծի վերաթաղման հարցով։ Սակայն տեղափոխման ընթացքում բանաստեղծի մասունքների մի մասը, մասնավորապես գանգը, պահում են և հանձնում կաթողիկոս Վազգեն առաջինին։ Կաթողիկոսը բանաստեղծի մասունքները հողին հանձնելու փոխարեն հանձնում է մարդաբանության լաբորատորիայի հիմնադիր կանգաբան Անդրանիկ Ճաղարյանին, որը անատոմիայի նորագույն մեթոդների գործադրմամբ կարողանում էր կանգի բեկորների հիման վրա վերարտադրել Դուրյանի դեմքի եռաչափ պատկերը։ Ստեղծվում է նաև բանաստեղծի Կիսանդրին, որը ըստ գիտնականի Դուրյանի իսկական պատկերն ունի։ Այս պատմությունից մոտ կես դար անց 2012 թվականին Պետրոս Դուրյանի անթաղ մասունքները զմրսվեցին Կոմիտասի անվան Պանթեոնի հուշապատի մեջ։ Պատմության ընթացքը գալիս է հաստատելու մահից առաջ ասած Դուրյանի մարգարեական միտքը. «Հարգս չգիտցան, բայց պիտի փնտրեն զիս»։ Ես չգիտեմ, թե որքանով ենք այսօր փնտրում Պետրոս Դուրյանին կամ արդյոք գիտակցում ու գնահատում ենք նրա իրական արժեքը, բայց նրա մահվան մահճում գրած տրտունչքը մեզ հիշեցնում ու ստիպում է հաճախ նայել երկնքին ու այնտեղ փնտրել աստղ դարձած Պետրոս Դուրյանին։ «Էй մնակ բարով, Աստված և արև, որ կպլպլակ իմ հոգվույս վերև, աստղմալ ես կերթամ հավելուլ երկինք, աստղերն ինչ են, որ եթե ոչ ամբից և թշվար հոգվոց անեցք ողպագին, որ թռին այրել ճակատն երկնքին»։